Ազգային ժողովում հյուրընկալվել էր ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության պատվիրակությունը ղեկավար Եվրոսիմա Պեյովիչի գլխավորությամբ։ Հյուրերը հանդիպել են Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում Ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Սարգիս Խանդանյանի և «Հայաստան» խմբակցության պատգամավորների հետ։ Սարգիս Խանդանյանը կարևորել է ընտրական գործընթացում դիտորդական առաքելության այցը Հայաստան և դրա նշանակալի դերը ժողովրդավարության զարգացման ու ամրապնդման հարցում։ Հանձնաժողովի նախագահը խորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելության պատվիրակությանն է ներկայացրել նախընտրական քարոզարշավի ընթացքում իրականացված աշխատանքները, անդրադարձել նախընտրական հանդիպումներին։ Ընտրական գործընթացում դիտորդական առաքելության դերակատարությունն ընդգծել է նաև վեհաժողովում հայկական պատվիրակության անդամ Լիլիթ Գալստյանը։ Ընդդիմադիր «Հայաստան» խմբակցության անդամների հետ հանդիպմանը խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը նշել է, որ միջազգային դիտորդական անաչառ գնահատականը կարևոր է ժողովրդի համար, որ ընտրությունների արդար իրականացման առումով մտավախություններ չլինեն։ Խմբակցության ներկայացուցիչներն անհամաձայնություն են հայտնել կառավարության իրականացրած ներքին և արտաքին քաղաքականության առնչությամբ, տեսակետներ հայտնել նախընտրական գործընթացների վերաբերյալ։ Անդրադարձ է եղել իրականացվող նախընտրական քարոզարշավին։